հայրենակիցներ, բազմաթիվ մեր բաժանորդների խնդրանքով ես ուզում եմ տեղադրել գաթայի մի ձևով պատրաստման տարբերակը իր արդյունքով։ Քանի որ այս տեսանյութը ես տեղադրել էի 1 տարի առաջ, արդյունքը չափազանց լավ այսօր կցանկանամ ձեզ ներկայացնեմ, որպեսզի կողմնորոշվեք, արդյոք արժե պատրաստել այս տարբերակով, թե ոչ։ Շատ շնորհակալություն ձեր առաջարկների համար, ձեր գրված բոլորիդ մեկնությունները մեզ համար կարևոր են։ Այնպես որ գրելով դուք կօգնեք մեզ, որպեսզի կարողանանք ձեզ համար ավելի արդյունավետ ու օգտակար տեսանյութեր ներկայացնենք։ Իսկ հիմա շատ արագ կպատրաստեմ էլի նույն տարբերակով գաթայի խմորը, իսկ հետո կներկայացնեմ արդյունքը։ Ուրեմն վերցրել եմ 450 գրամ այս կարակից։ Այն անգամ չեմ հիշում, ուրիշ կարակով եմ արել, ավելի շուտ սպրեյ եսիք։ Ուրեմն սպրեդ։ Տեսեք նկարներ, որպեսզի գիտենաք ինչով եմ արել։ 450 գրամ կարակը ամենից առաջ։ Ուրեմն կարակը կդրենք, արդեն ինքը հանել ենք սառնարանից փափկել եմ, մի փոքր, շատ փափկած պետք չէ որ լինի, այսպես կկտրատենք երկարությամբ, ու կտեղադրենք այս տոպրակի մեջ։ Այս տոպրակին բոլոր դեր ծանոթ եք, սրանց մեջ փաթեթավորում պահում ենք տարբեր կերակրատեսակներ, որպեսզի ձմռանը օգտագործենք։ Հիմա տեղադրելուց հետո, ես հիմա շատ հագիշ կներկայացնեմ, որովհետև այն տեսանյութում շատ մանրամասն եմ ներկայացրել, այսպես կրկնակով կբացենք ու կհավասարեցնենք այս բոլոր մասշտաբին, օդը բացենք դուրս գա, ահա։ Ուրեմն սա արդեն կարակն է, մեջը քսելու կարակն է, պատրաստեցինք, տեղափոխում ենք սառնարան, դրանից հետո կպատրաստենք խմորը։ Մինչ տեղափոխելը ձեզ ցույց տամ, որ ինքը փափուկ է, ոչ շատ սառն է, այս կարակը միջին սառնության է, ու տեսեք ինքը այսպես փափուկ է, դառնում է, բայց մեզ պետք է, որ այնքան սառի, որ ինքը մնա այսպես ուղիղ։ Հիմա խմորի համար մեզ ինչ է անհրաժեշտ, 50 գրամ կարակ, հալեցրած պետք է լինի, 1 թեյի կտալ լիմոն, 1 ձևի թեղնուցը, միայն սպիտակուցը մեզ պետք չէ գաթայի դեպքում։ Միանգամից այս տոպրակի մեջ էլ կանեմ, ինչպես նախորդ անգամ եմ արել։ Ահա, կես թեյի կտալ աղ, 1 թեյի կտալ լիմոնի հյութ, Երկու 50 գրամ սառը ջուր և իհարկե հալեցրած կարակը։ Ահա, փափուկ սա արդեն կամ կարելի է տերմովարարանի մեջ հալեցնել, կամ էլ հենց այս տարբերակով փափուկ վիճակում լցնել։ Եվ այսպես կարող ենք տոպրակի մեջ հենց խմցել։ Այնուհետև կխմցենք արդեն սեղանի վրա։ Այնքան հեշտ կխմցվի այս տոպրակների մեջ։ Տոպրակից հետո տեղափոխում ենք սեղանի վրա, ինչպես ասենք հետո ինչ-որ տարայի մեջ էինք անում և հունցում ենք սեղանի վրա։ Հիմա տեսեք, մեր խմորը արդեն պատրաստ է, մենք ստացել ենք փափուկ ձեռքերին չկպչող խմոր, տեսեք, ինքը ընդհանրապես մեր ձեռքերին չի կպչում, կամ ավելի շուտ իմ ձեռքերից չի կպչում։ Խմորի մեջը տեսեք ինչպիսին պիտի լինի, այսպիսին։ Եվ հիմա սա կտեղափոխեմ տոպրակի մեջ, որպեսզի այն հանգստանա կես ժամ։
ինքը մնացել է բավականաչափ, տեսեք, պղպջակները առաջացել։ Կես ժամից մինչև 2 ժամ եք կարող եք թողնել, ինչքան հանգստանա, ինքը ավելի լավը կդառնա։ Տարածվել է, տեսեք, եթե արդեն կտարածվի խմորը, նշանակում է, որ պատրաստ է։ Ես ձեզ ցույց տվի, թե սկզբնական շրջանում ինչպիսին էր։ Հիմա ալյուրը շաղ կդանք, կհանենք տոբրագի միջից և գրդնակով միայն մի գունդը պետք է բացենք, շատ մեծ ծավալով։ Ներկևը մի փոքր ալյուր կլցնենք, որպեսզի չկպնի սեղանի հատակին, և այսպես մեծ կբացենք։ Ուրեմն այնքան պիտի բացենք, որ սրա 3 չափ ունենա, որ սա տեղադրենք մեջտեղի հատվածում։ Արդեն տեսեք, սա առել է ինքը։ Հիմա այնքան բացենք, մինչև որ մենք կարողանանք այն տեղավորենք մեջտեղի հատվածում։ Տեսեք, հիմա լավ մեծացրի, բացեցի, ստացա կես չափը։ Հիմա ինչպես տեղադրենք կարակես մեջտեղի հատվածում, եթե դուրս բերենք, ինքը կարող է չարթվի սրա միջից։ Կարող ենք պարզապես մկրատով կողքերից կտրել և կարակը միանգամից շուրջ տալ վրան։ Հիմա այսպես կարակը դարձնենք մեջտեղի հատվածի վրա և արդեն միանգամից արդեն դուրս բերելուց հետո այս շերտերը վրան կդարձնենք, այսպես կսեղմենք, որպեսզի կարակը դուրս գալու հնարավորություն չունենա, այս եզրերից կմիացնենք նորից պարտադիր, մի հատ գրդնակով կհաշտեցնենք խմորը, կմեծացնենք, շատ արագ կստացվի ու արդյունքներ կտեսնեք, թե ինչպես, խմորն էլ տեսնում եք, շատ լավ ստացվել է առատ պղպջակներով, այսպես հիմա վրա կբերենք նորից, հիմա նայեք, արդեն շերտերը սկսեն քաշվել, այսպես որ բերենք կունենանք 1-2 շերտ, նորից այսպես բերենք, էլի 2 շերտ, նորից այսպես կմիացնենք 2-2, իրար վրա կբերենք, կունենանք 4 շերտ։ Հիմա մենք այս 4 շերտը նորից գրդնակով կմեծացնենք։ Որպեսզի երբ որ տնենք սառնարան ինքը սարի, ինչքան բարակ լինի, ավելի շուտ կարողանանք բացել, ավելի հեշտ։ Սա հիմա կտնենք նորից կերակրի թաղանթի մեջ, կտեղափոխենք սառնարան, որպեսզի կես ժամ սարի։ Հիշեցնեմ, որ մենք ունեինք այստեղ 4 շերտ, ամեն մի 4 շերտի մեջ կա նաև ևս 2 շերտ, որովհետև սա արդեն ծալվ է 2 է տարել, այսինքն ավելի շուտ ունենք 8 շերտ։ Հիմա քանի որ մեր գնդերը բավական երկար, 2 հատ տոբրագի մեջ դրեցի, մեկ այս կողմից եմ անցկացրել, ուսեն կողմից, ու այսպես կտեղափոխեմ միանգամից սառնարան։ Բերել մնում է հաջորդիվ գործընթացը, ինչ է մեզ հարկավոր անել։ Հանում ենք տոբրագը, նորից ալյուրոդում ենք և սկսում ենք բացել։ Եվ սեղանը և վրան, մի փոքր ալյուրոդում ենք։ Ունեինք, ուրեմն, ինչպես նշեցի, 8 շերտ, հիմա նորից բացում ենք գրդնագի օգնությամբ։
տարբերակով շատ ավելի հեշտ կլինի եւ ավելի արագ կարողանանք պատրաստել գաթաները։ Այսպես էլի բացելուց հետո, այսպես վրա ենք բերում, ահա, ուրեմն տեսեք, այսպես որ բերեցինք, այսպես, 8 էր, դարձավ այստեղ 16, նորից կամրացնենք, 16, դարձավ, այսպես իջար վրա կբերենք 32, տեսեք, հիմա ունենք 32 շեշտ, սա նորից կրդնագի օգնությամբ մի փոքր կբացենք, և նորից կտեղափոխենք սառնարան, որպեսզի սառի մոտ կես ժամ, 1 ժամ չի խանգարի, եթե այնտեղ մնա 1 ժամ, հիմա նորից կանցկացնենք տոպրագի մեջ, այսպես երկրորդ անգամ ցույց տամ, ամբողջությամբ ինչպես եմ տեղադրում, ահա, սա մի կողմից ինքը երկար է, դրա համար թաղանթը չի բավականացնի, տարբերակով նորից կտեղափոխենք սառնարանի մեջ, կմնա նորից կես ժամից 1 ժամ, հիմա նորից դուրս ենք բերել սառնարանից, սառնարան թողել եմ այս անգամ 1 գիշեր, ինչու, պարզապես չէի հասցնում անել, այսինքն կապ չունի ինչ կանք թողնեք, կարևորն այն է, որպեսզի ինքը սառի նորից սկսեք, կարող եք պարզապես սառեցնել կես ժամ և դուրս բերել, հիմա նորից կատարում ենք նույն գործողությունը, ուրեմն մենք ունեինք 32 շեշտ, նորից կազատվենք այս կերակրի թաղանթից, այլուրով կպատենք վերևի շեշտը, ինչպես նաև սեղանը և կբացենք նորից կրդնակի օգնությամբ, Մեր խմորը բավականին շատ է սառել, տեսեք ինքը ճաքեր է տալիս, այս ոչինչ, մի 2 հատ կրդնակով կանենք, կտականա շփումից ու կբացվի, ահա, աշտենց սկսեց հեշտությամբ բացվել, Այսպես նորից բացելուց հետո, նորից նույն կերպ ծալում ենք խմորը, 1, 32, տեսեք 32, 64, նորից այսպես ենք բերում 64, 64, սեղմում ենք իրար վրա, ուրեմն տեսեք 32, այստեղ, այսպես պահում եմ, 32, 32, 64, 64-ի այս կողմը, 64-ին, 64, 128 շեշտ, նորից, ուրեմն 128, հիմա աշտին քանի շեշտ, որ ուզում ենք անել, այնքան էլ կանենք ու բացենք, սա նորից կտեղափոխենք, այսպես, կերակրի թաղանթի մեջ կամ պոլիէթիլենե տոպրակի մեջ ու նորից կտնենք կես ժամ կսառի ու նորից կբացենք այն։ Հիմա պատկերացրեք սառնարանից դուրս ենք բերել ու նորից կբացենք մեր այս գունդը այսպես լավ կբացենք։
Հիմա լավ բացելուց հետո նորից նույն կերպ ծալում ենք, ուրեմն ստացել էինք 128։ Հիմա նորից, սա արդեն 4-րդ անգամն է, ինչքան որ հիշում եմ հաշվարկով նորից նույն կերպ անում ենք։ Ուրեմն 128, 128, 256, 256 և 256։ Կստանանք 512, եթե մի անգամ էլ անենք իս տարբերակով, ապա կստանանք 1024։ Ահա, ուրեմն սա էլ արեցինք, նորից այսպես կրկնակով կարը կամրացնենք։ Այսպես նորից կդարձնենք։ Նորից կտեղադրենք թաղանթի մեջ կերակրի, այսպես լայն կանենք և նորից կտեղադրենք կերակրի թաղանթի մեջ։ Կամ մեր պոլիէթիլենը նորից նույն տոպրակների մեջ։ Ուրեմն այս հեշտին անգամը 512 շերտ ենք ստացել, եթե ավելի շատ անենք, արդեն բացատրեցի, ինչպես կանենք, հիմա ցույց տամ, թե ինչպես թաղանթի մեջ կարող ենք տեղադրել երկարությամբ, այսպես կփերենք վրա, ինքը լայն է, խմորը, նորից շուտ կտանք, սա էլ գեղեցիկ կդարձնենք, վրա կփերենք, այսպես, ու նորից մի հատ էլ այս կողմից կանենք։ Ու կթողնենք սառնարան, կբացենք, երբ որ արդեն մեր այս խմորով ինչ-որ բան պատրաստելու լինենք։ Սիրելիներ, ահա և վերջ, մեր գաթայի խմորը մեկ ձևով պատրաստ է, որը ես պատրաստել եմ շատ բաժանորդների խնդրանքներով, որոնք ուզում են արդյունքը տեսնել, մյուս տեսանյութում ևս մեկ բոնուս ձեզ հետը։ Ոչ միայն սրա արդյունքը կներկայացնեմ, այլ հիմա դուրս բերեմ մյուս խմորը, այլ կներկայացնեմ նաև, թե 3 ձևով գաթայի շերտից պատրաստված խմորով և 1 ձևով գաթայի շերտից պատրաստված խմորով ինչպիսի արդյունքներ կստանամ։ Կթխեմ երկուսը միաժամանակ և կտեսնենք, որ խմորը ավելի շատ կգերազանցի մյուսին։ Այնպես որ հաջորդ տեսանյութում ես տեղադրում եմ այս երկուսի արդյունքը միասին, թխում եմ միասին, որպեսզի տեսնենք, թե որը արդյունքը կգերազանցե մեկը մյուսին։ Մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի տեսնենք, թե որ խմորը կգերազանցի մեկը մյուսին։ Սա առանց գաթայի խմորն է 3 ձևով, սա սառեցրած 1 ձևով գաթայի խմորն է, այսպիսով շարունակենք պատրաստել միասին։